Ջավախահայ քաղբան տարկյալ Վահագն Չախալյանի փաստաբան Ստեփան Ոսկանյանը հայտարարել է, որ Վահագն Չախալյանն ազատ է արձակվելու։ Նրա ազատությունը հնարավոր է դարձել այն բանից հետո, երբ Վրաստանի խորհրդարանի նախագահ Դավիթ Ուսուպաշվիլին օգտվել է իր օրենսդրական իրավունքից և ստորագրել համաներման մասին օրենքը։ Խորհրդարանի նախագահն օգտվել է այդ իրավունքից այն բանից հետո, երբ նախագահ Միխայել Սահակաշվիլին երկրորդ անգամ հրաժարվել է ստորագրել տվյալ օրենքը։ Համաներման մասին օրենքը խորհրդարանի կողմից հաստատվել է դեկտեմբերի 21-ին, սակայն դեկտեմբերի 27-ին Վրաստանի նախագահը վետո է դրել օրենքի մի մասի վրա, որն առնչվում է քաղբան տարկյալների և անչափահասների նկատմամբ հանցագործություն իրականացրած անձանց։ Դեկտեմբերի 28-ին օրենսդրական մարմինը հաղթահարել է նախագահական վետոն, ինչից հետո այն կրկին ուղարկվել է նախագահի ստորագրմանը։ Սակայն Միխայել Սահակաշվիլին կրկին չի ստորագրել օրենքը։ Ստեփան Ոսկանյանն ասել է, որ համաներման ցուցակում նաև Չախալյանի անունը կա։ Ըստ նախնական տեղեկությունների, օրենքի ստորագրումից մեկ օր անց ցուցակումներ արված բոլոր բանտարկյալները պետք է ազատ արձակվեն։